Շնորհակալություն, Տիկին փոխնախարար, քանի որ խոսքը գնաց դերերից, երկու հարց, որը միգուցե եւ օրենքի հետ անմիջական կապ չունի, բայց խնդրում եմ պատասխանել։ Ուրեմն առաջինը, ի՞նչն է պատճառը, որ նախարարությունը կատարում է գնումներ դեղերի, որոնք որ առողջապահության ոլորտի գլխավոր մասնագետի կողմից առաջարկված, ուրեմն չափականակներից ավել են, տարվա վերջում այդ ամեն ինչի իհարկե կուտակվում է, դրա համար պետությունը գումար է վճարում, սա մեկ, ձեռք են բերվում դեղեր, լաբորատոր նյութեր, որոնք էլի նույն այդ գլխավոր մասնագետի կողմից, ուրեմն պահանջարկ չկա նման ձևավորված, ի՞նչ գումարի մասին է խոսքը, այսինքն ունենք ինչ-որ տվյալ, մոտավորապես կարող եք հիմա հրապարակել, ասենք օրինակ ինչքան գումարի դեղ ունենք, որ ավել քանակի ենք գնել, կուտակել ենք և ճակատագիրը նաև է դեղերի։ Երկրորդ, ուրեմն ԵԱՏՄ երկրներից մենք ներմուծում ենք դեղորայք, որը սահմանված կարգով, ուրեմն չի գրանցվում դեղերի և բժշկական տեխնոլոգիաների այդ հայտնի փորձագիտական կենտրոնում։ Քանի տեսակ դեղ ունենք, որ այսօր շրջանառվում է Հայաստանի Հանրապետությունում, որոնք չեն գրանցվել, փորձաքննություն չեն անցել։ 18 թվականի մասով հաշվեքնիչ պալատն էլ իր եզրակացության մեջ նաև անդրադարձել էր դրան, ինչ դասեր է քաղել նախարարությունը, ինչ է այս պահին ինչ վիճակ է եւ կան արդյոք հիմա դեղեր, որոնք շրջանառվում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նկարագրեմ այն գործընթացը, որով նախարարությունը անցնում է իր պետական գնումները իրականացնելիս, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ գործընթացում մենք հաշվի ենք առնում ինչպես մեր գլխավոր խորհրդատուների կարծիքը, այնպես էլ մեր մոտ կուտակված ուրեմն վիճակագրությունը, ինչ է դա նշանակում։ Մենք ունենք նախկինում սպառված դեղորայքի վերաբերյալ ինֆորմացիա, եւ հաջորդ տարվա համար գնումները պլանավորելիս մենք վերլուծում ենք, թե ինչ չափականակ ով դեղորայք է սպառվել նախկին տարիների գնումներով, ստանում ենք տվյալ տարվա ուրեմն պահանջագրերը, դրանք վերլուծում ենք, հաշվի ենք առնում նաև ուրեմն հիվանդացության ավելացման որոշակի ուրեմն տոկոսները, եւ միայն արդյունքում ձևավորվում է տվյալ տարվա համար պահանջարկը, որը եւ դրվում է պետական գնման հիմքում։ Ես դες վստահեցնում եմ, որ վերջին տարիներին, վերջին 2-3 տարվա ընթացքում առողջապահության նախարարությունը որևէ ժամկետ անց կամ չսպառված կամ սահմանված չափականակից ավել դեղորայք ուրեմն ձեռք չի բերվել։ Խոսքը վերաբերվում է, եթե դուք այն նկատի ունեք հաշվեքնիչ պալատի ուրեմն եզրակացության մեջ ներառված ինֆորմացիային, որոշակի դեղորայքի ուրեմն գծով մենք ձեռք ենք բերում ոչ միայն տվյալ տարվա պահանջարկը, այլ դրանից մի փոքր չափականակ ավել, որովհետև մենք ունենք բավական երկար պետական գնման գործընթաց, եւ մենք չենք կարող մեր պացիենտներին որևէ ժամանակահատվածում թողել առանց դեղորայքի։ Դրանք վերաբերվում են օրինակ ինսուլիններին, որ մենք միշտ ունենում ենք որոշակի ռեզերվային քանակ, որը օգտագործում ենք եւ որևէ անգամ չենք ունենում ժամկետանց կամ չօգտագործված խմբականակներ, բայց մենք մեր պլանավորված տարեկան ուրեմն սպառման չափականակներից փոքր ավել ենք ձեռք բերում, որպեսզի չունենանք խզումներ մատակարարում։ Առաջարկում եմ Տիկին փոխնախարար, պատգամավոր արձագանքի դուք նորից շարունակեք։ Երկրորդ մասով հարցին խնդրում եմ կանադառնակ եւ ձեր ասացի վերաբերյալ ասեմ ձեզ, մնացորդները երբ որ ուսումնասիրում ես, այսինքն ինչքան է մնացորդային քանակը, այդքան էլ ձեր ասածին նման չի, եւ հաշվի առնելով նաեւ նա, որ օրինակ այդ մնացորդները, որ ոնց որ նկարագրում եք, կուտակում ենք, եթե ճիշտ պլանավորեինք ու ճիշտ կուտակեինք, օրինակ ասենք գրիպի պատվաստանյութը ներս չէր լինի, որ երկրում 1 ամիս չլիներ ընդհանրապես, էլի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, նշեմ, որ ձեր ասած հենց գրիպի պատվաստանյութը մենք ներկայումս ունենք որոշակի խմբականակ, որը մեր ռեզերվային խմբականակն է, եւ արդեն իսկ պլանավորում ենք հաջորդ գնման գործընթացը։ Շարունակեմ ձեր հարցի պատասխանը ԵԱՏՄ-ից ներմուծվող դեղորայքին վերաբերվող։ Այո, դուք ճիշտ եք, ելնելով միասնական ուրեմն տնտեսական գոտու ուրեմն տրամաբանության
պատմությունից մենք ունենք որոշակի խնակ դեղորայքի, երբ որ տնտեսվարողները, անբարեխիշտ տնտեսվարողները չեն հայտարարագրում եւ չեն ստանում առողջապահության նախարարության ներմուծման հավաստագիրը, սակայն եւ տեսչությունը եւ պատկան մարմինները հայտնաբերման դեպքում տուգանում են եւ վերջերս նման ուրեմն անբարեխիղճ տնտեսվարողների որոշակի ուրեմն նվազում ենք տեսնում քանակների մեզ տրամադրված տեսչության կողմից։ Նշեմ, որ մենք ձեռք ենք առնում նաեւ միջոցառումներ ինստիտուցիոնալ առումով կարգավորումները փոփոխելու եւ ստեղծելու այնպիսի մեխանիզմներ, որպեսզի չհասնենք վարչարարությանը, այլ ի սկզբանե ավելի կարգավորված գործընթաց ունենալու։